Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ կառավարող խմբակցությունը առաջին իսկ օրվանից բազմաթիվ ծրագրեր է իրականացրել եւ մի շարք օրենսդրական կարգավորումներ է ներդրել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների կենսագործունեության պայմանների ապահովման, սոցիալական աջակցության, բնակարանային ապահովության եւ մի շարք այլ ծրագրերի ուղղությամբ եւ դրանք շարունակվում են եւ մեր հանրությունը դա ամենօրյա ռեժիմով տեսել եւ ականատես է եղել դրան եւ մենք կարծում ենք, որ խորհրդարանական ընդդիմությունը իր պատգամավորական գործառույթների շրջանակներում օժտված է բոլոր լիազորություններով եւ լծակներով, որպիսի անի հարցադրումներ, հարցապնդումներ եւ փորձի գտնել այն բոլոր ուրեմն փաստերը կամ տեղեկությունները, որոնք որ մտահոգում են իրենց այս ուրեմն գործընթացների հետ կապված, եւ մենք էլ որպես կառավարող մեծամասնություն պատրաստ ենք աշխատելու խորհրդարանական ընդդիմության հետ բոլոր ֆորմատներում, այդ թվում նաեւ հանձնաժողովներում համատեղ աշխատանքի, այդ թվում նաեւ ինչու՞ չէ աշխատանքային խմբեր ստեղծելով, եթե դրա անհրաժեշտությունը կլինի, եւ վերջո խորհրդարանական ընդդիմությունը կարող է հարցապնդում ներկայացնել կառավարությանը, այսինքն կան բազմաթիվ գործիքներ, որոնցով որ խորհրդարանական ընդդիմությունը եւ պատգամավորները կարող են իրենց ուզող հարցերի պատասխանները ստանալ։ Եվ մենք երեք լսելով հիմնական զեկուցողին չտեսանք փաստարկված հիմնավորում, թե ինչու են պետք այս հարցերի, եթե իրենք ունեն նման հարցեր, դրանց պատասխանները ստանալ հենց քննիչ հանձնաժողովի ստեղծմամբ։ Հիմնավորումները մեզ համար բավականաչափ փաստարկված չէին, հետևաբար քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը դեմ է քվեարկելու այս։